Ժողովուրդ, ես վերջապես հետ եմ գալիս հայկական YouTube։ Հա՞։ Երևի։ Արա տղեկ, էսի կատակ էր անում։ Ինչ ասում ես։ Ինչ ասում ես։ Ինչ ասում ես։ Բարև հայություն, ո՞նց եք։ Ուրախ եք, չէ՞, որ հետ եմ եկել։ Ահա, բահա։ Հայա, չի։ Շատ լավ է, ուրեմն եկեք միանգամից անցնենք մեր այսօրվա թեմային։ Այո, այո։ Արա, ես ինչ վատ են ավտոքշում մեր հայերը։ Բնականաբար խոսքս բոլորին չի վերաբերվում։ Մեր մոտով ավտոն խոտ տալ ու տեղից փոկել գիտի, ուրեմն վերջ, ինքը շոֆեր է։ Ախր այդ անտերը մենակ դրանով ու արագ քշելով չի։ Կարեց չբախնակ իմ քշելուց, իմ պապան հրեշտակը իմ հետ արա։ Դե մերս խաղճկա, ասես դեզրուկ քշում է։ Իրանք մեկ-մեկ մոռանում են, որ ճանապարհին իրանցից բացի էլի ավտոներ կան։ Հա, ես հասկանում եմ, որ սաղս էլ մարդ ենք ու կարա պահիտակ բոլորիս հետ էլ պատահի, որ մոռանանք մարգատ միացնել։ Բայց երբ որ խաչմերուկի վրա կանգնած սպասում ես, որ գլխավոր ճանապարհով գնացող ավտոները անցնեն ու այդ ընթացքում ամեն երկրորդը առանց մարգատ միացնելու մտնում է աչք կամ ձախ, այդ արդեն մեղմասած մի քիչ ճղայնացնում է։ Let's get it on. Ընկերներս ու ծանոթներս միշտ զարմանում են, թե ոնց տենց իրավիճակներում ես չեմ սկսում քֆրտել ու իմ տեղը իրանք են սկսում այդ անել։ Ճիշտը որ ասեմ, ես առանձնապես չեմ սիրում բերանս աճ ու ձախ բաց եմ, բայց ինպես անողները շատ քիչ են։ Ու ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ մարգը չմիացնողները իրանք էլ էտենց չեն, մանավանդ մարշուտն ու շոֆերները։ Դու կրաս 4-րդ գծից առած մարգատել միացնելու 10 առաջիկից պասաժիր վերցնես, հետո էլի առած մարգատելի 10-4-րդ գծ այդ պասաժիրի միջացնես։ Դու կրաս ելիս մատի վրայով քշես։ Դու կրաս կարմի լույսի տակով անցնես։ Լավ, այդ մարշուտները առանձին թեմա է, ու եթե ուզում եք մի օր այդ թեման եք քննարկենք։ Արա, ես կարող ասա սա գործերս պետի թողեմ քո այդ գալաջի անեմ։ Հետ գանք մեր շոֆերներին, բայց սիգնալները մի հատ արվեստի գլուխ գործոց։ Կարելի ասել մարգատի լրիվ հակառակն է, էլի։ Եթե մարգատը չեն օգտագործում, սիգնալը տեղի ու անտեղի սեղմում են։ Լավ է, որ ցեն շարունակեմ հակը խոսեմ։ Ոբշեմ ասածս ի՞նչ է ժողովուրդ։ Ձեզ որպես ապագա վարորդներ ուզում եմ խորհրդամ, որ միշտ հիշեք, դուք ճանապարհին մենակ չեք ու մի քիչ էլ մտածեք դիմացինի մասին ու անպայման զիջող եղեք, դա շատ կարևոր է։ Հա, ու մի բան էլ, անպայման սովորեք այդ անտեր կանոնները, որովհետև մենակ ավտոն քշելու կամերաների տեղը իմանալով դուք վարորդ չեք դառնա։ Ինչ կան կարևոր բան ուզում ալնի, դա տարական հիգենիա։ Ոբշեմ այսօր այսքանը, վերջում անպայման ճտցրեք այդ լայքի վրա ու հանկարծ չլնեմ չիմանա, որ բաժանորդագրվել եք ալիքին, թե չէ որ թազա վիդեո դուրս գա առաջինը կտենաք հայտարակ կլնեք, հա։ Դե ես հելա կոֆե խմելու, բարի գիշեր ձեզ։ Ես փոխում եմ բանդաժներն ու մագը, ես ունեմ քերի հայ գործադեր։ Պետք է վիզիտ կա ունենաս պրավի տեղը, որ քշես մայթերով։